Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ Հյուրընկալել եմ քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր ազգային ժողովի պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Վլադիմիր Վարդանյանին։ Պարոն Վարդանյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Նոյեմբերի 9-ի հայտարարությունից 1 տարի անց հետևյալ իրավիճակն ունենք. Բաքվի բանտերում շարունակում են մնալ մեր հայ ռազմագերիները։ Թշնամին շարունակում է մնալ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում, ապաշրջափակման հարցը դեռևս մշուշոտ է, պարբերաբար հրադադարի ռեժիմի խախտումներ ենք ունենում։ Տպավորություն է, որ միակ բանը, որը առանց խախտման տեղի է ունեցել, դա ռուս խաղապահների տեղակայումն է։ Ուզում եմ ձեր գնահատականը լսել, ինչ իրավիճակ ունենք նոյեմբերի 9-ի հայտարարությունից 1 տարի անց համեցեք։ Մեկ իրավիճակը կարելի է բնութագրել բժշկական լեզվով, ասենք, կայուն, բայց միաժամանակ ոչ թե ամենայն դեպս իրավիճակ։ Միանշանակ չի համաձայնվի ձեր այն դիտարկման հետ, որ միայն ռուսաստանցի խաղապահների տեղակայումն է ստեղության ամբողջությամբ իրացվել այս ժամանակահատվածում, այն որ մենք ունենք հարաբերական կայուն խաղաղություն եւս վկայությունը նրա, որ ըստեղության փորձը կատարվում հնարավորինս խուսափել իրավիճակի էսկալացիայից։ Ինչ վերաբերում է ձեր կողմից մատնանշված խնդիրներից, այո, դրանք կան եւ այդ խնդիրները լուծում են պահանջում եւ այդ լուծումը պետք է լինի ճկուն, այդ լուծումը պետք է լինի հնարավորինս արագ եւ այդ լուծումը պետք է ուղված լինի ավելի խորքային անվտանգության ապահովման համատեքստում իրականացվելուն, որովհետև մենք չենք կարող, հա, անվտանգային միջավայրի հաշվին այս կամ այն գործընթացը ծավալ անել։ Անվտանգային միջավայրը ինքը բազմաբևեռ է, բազմամակարդակ է, բազմաթիվ հարթություններ ունի, այդ բոլոր հարթությունները պետք է հաշվի առնվեն։ Նոյեմբերի 9-ի հայտարարությունից տարելիցից մեկ օր առաջ ադրբեջանցիները Շուշիի տարածքում կրակում են ջերմուխ կոյուղու աշխատակիցների ուղությամբ։ Մենք ունենք 1 զոհ, 3 վիրավոր։ Այս ընթացքում խոսվում է նաև սահմանազատման և սահմանագծման աշխատանքների մասին, բայց հանրային հեռուստաընկերությանը տված հարցազրույցում վարչապետը ևս նշեց, որ չի կարող այդ գործընթացը կյանքի կոչվել, եթե այդ նույն հատվածներում պարբերաբար հրադադարի ռեժիմ է խախտվում։ Այս ֆոնին նաև, պարոն Վարդանյան, պաշտոնական Մոսկվան կամ ռուս խաղապահ առաքելությունը որևէ գնահատական չի տվել երեք Շուշիի տարածքում տեղի ունեցած դեպքին։ Գիտեք, նախ առաջի հարցի առաջի հատվածին առադառնամ, իհարկե անհրաժեշտ է պետությունների միջև բնականոն հարաբերություններ, որպեսզի հնարավոր լինի, թարապես բնականոն հարաբերություններ, որպեսզի հնարավոր լինի բնականոն եղանակով իրականացնել սահմանազատման, սահմանագծման աշխատանքները։ Իհարկե շատ ցավալի է եւ իհարկե որևիցե եղանակով, որևիցե արդարացում չի կարող գտնի ստանա երեք Շուշիում տեղի ունեցածը, որովհետև ըստեղության քաղաքացիական հանձնաս վրա հարցակում է տեղի ունեցել եւ այստեղ միանշանակ անհրաժեշտ է անպատասխան քննություն իրականացնել եւ պարզել, թե ինչ իրավիճակում է դա տեղի ունեցել, ով են մեղավորները եւ ոնց նրանք պետք է պատժվեն։ Դա որովհետեւ ի վերջո մենք գործունենք մարդկային կյանքերի հետ, մենք գործունենք ըստեղության ոչ պատերազմական իրավիճակի հետ եւ գործ ունենք, հա, ըստեղության խաղ անձանց վրա հարցակման հետ։ Սրանով հավասարապես պետք է հետաքրքրված լինեն բոլորը, ովքեր ընդգրկված են այս գործընթացի մեջ։ Ինչ վերաբերում է խաղապահ առաքելությանը եւ նրանց դիրքորոշման այս հարցի վերաբերյալ, մենք պետք է հստակ հասկանանք, որն է խաղապահ առաքելության մանդատը, որովհետեւ խաղապահ առաքելությունը ըստեղության չի կարող լինել միաժամանակ եւ խաղաղության ապահովող եւ արդարադատությունը իրականացնող եւ դիվանագիտական աշխատանք իրականացնող կառույց։ Խաղապահ առաքելությունն իր առջեւ դրած խնդիրները, իհարկե այս կարգին միջադեպերը, որոնք ես կվորակի որպես հանցավոր միջադեպեր, դրանք պետք է բացարձակապես կանխարգելվեն։ Եվ ինչ վերաբերում է երեքո միջադեպին, միանշանակ պետք է հետաքննվի, պետք է պարզվի դրա բոլոր հանգամանքները եւ մեղոր անձանց պետք է ենթարկել պատասխանատվության։
որովհետև դա որևիցե եղանակով, որևիցե կոնտեքստով, որևիցե իրավական համակարգում որպես իրավաչափ գործողություն դիտարկվել չի կարող։ Հիշում եք, այս դեպքին նախորդել էր նաև հենց ռուս խաղապահի ներկայությամբ արցախցի տրակտորիստին գնդակահարելու փաստը։ Գիտեք, մենք հիմա դրան եթե համաժեք պատասխան տրվեր, արդյոք մենք կխոսենք երեկվա դեպքից։ Եթե մենք փորձենք հիմա խաղապահ առաքելությանը վերագրենք բացարձակապես առանց որևիցե միջադեպի խաղաղության ապահովման գործառույթ, ապա մենք պետք է արձանագրենք, որ որևիցե երկրում որևիցե խաղապահ առաքելություն գոյություն չունեցա։ Ցավալի է, բայց փաստը, որ այն, որ որևիցե աշխարհամասում կա խաղապահ առաքելություն, դա վկայությունն է նրա, որ կա լարվածություն կողմերի միջև, եւ այդ լարվածությունը նվազեցնելու, բացառելու, չեզոքեցնելու են ուղղված դրանց գործողությունները։ Ցավոք, միշտ չէ, որ հնարավոր է խուսափել նման իրավիճակներից, նման միջադեպերից, բայց դրա զուգահեռ մենք պետք է ըստ էության մտածենք նրա մասին, թե ինչ եղանակով, ինչ ինստիտուցիոնալ եղանակներով, ինչ գործակազմով է հնարավոր ապահովել, որպեսզի առաջին նման միջադեպեր տեղի չունենան, երկրորդը նման միջադեպեր, ինչպես արդեն նշեցի, հաուր պատշել չի հետաքննվեն, կննվեն նվստեղության մեղոր անձինք ենթարկվեն պատասխանատության։ Սա է ընդհանուր տրամաբանությունը այս խաղապահ առաքելության և մանդատի և գործունեության և առանձնահատկությունների։ Ինչ վերաբերում է պատշաճ արձագանքին, ապա պետք է նշեմ, որ գիտեք, ի վերջո մենք գործունենք արձագանքի հետ, այսինքն մենք ունենք մի երևույթի հետ, որը հաջորդում է միջադեպին։ Մեր նպատակը ոչ թե արձագանքներ ստանալն է և արձագանքների միջոցով ընդհանուր կանխարգելում իրականացնելը, այլ մենք պետք է մտածենք նրա մասին, թե ինչ գործնական քայլերով են գնալու առաջ, որպեսզի նման դեպքեր հետագայում թույլ չտանք, մենք իսկ լավագույն կանխարգելիչ գործառույթը կլինի նաև նախկինում կատարած հանցավոր արարքների համար պատասխանատվության ենթարկելը։ Սա է, ես չէի ուզենա մենք շատ կենտրոնանայինք արձագանքների վրա, որտեղ ի վերջո արձագանքը, այո, կարևոր է, այո, դատապարտող արձագանքեր միանշանակ անհրաժեշտ են, որպեսզի նման միջադեպերի վրա սևեռվի նաև միջազգային հանրության ուշադրությունը, բայց մենք ավելի շատ կենտրոնացած պետք է լինենք իմ կարծիքով այդ միջադեպերը կանխարգելելուն, և եթե նման միջադեպերը այդուհանդերձ տեղի են ունենում, դրանց հավուր պատշաճ, ինչպես արդեն նշեցի, հետաքննության և պատասխանատվության կանչելու հին հարցերի վրա։ Պարոն Վարդանյան, Վաշինգտոնը Բաքվին և Երևանին հորդորում է շարունակել և ակտիվացնել ներգրավվածությունը, այդ թվում ԵԱԿ-ի Մինսկի խմբի ձևաչափում Լեռնային Ղարաբաղի կոնֆլիկտը լուծելու համար։ Պետքարտուղարությունը կոչ է անում վերադարձնել բոլոր պահվող անձանց, ապահովել լիարժեք հաշվետվականություն անհետ կորածների վերաբերյալ, տեղահանված անձանց իրենց տները կամովին վերադարձնել, հակամարտության տարածքներում համապարփակ ականաձերծում իրականացնել, միջազգային մարդասիրական կազմակերպությունների հասանելիություն ապահովել։ Նման հայտարարություններ վերջին շրջանում հաճախ են հնչում Միացյալ Նահանգների կողմից և ոչ միայն։ Այս հայտարարությունը ինչով է տարբերվում նախորդ հայտարարություններից, և նմանատիպ հայտարարությունները արդյոք գործընթացների վրա կարող են լուրջ ազդեցություն ունենալ։ Գիտեք, թե եւ երկու կողմերին ըստ էության դիմում Միացյալ Նահանգների պետական քարտուղարությունը չեմ սխալվում, բայց այդուհանդերձ, եթե բովանդակությունը ուսումնասիրենք, ապա հիմնականում խոսքը վերաբերում է ադրբեջանական կողմին, որովհետև և տեղահանվածների վերադարձի հարցն է, խոսքը վերաբերում է մասնավորապես Հադրութի շրջանի հայ ազգաբնակության վերադարձին, և ռազմագերիների, և այլ ըստ էության անազատության մեջ պահվող անձանց վերադարձին, խոսքը վերաբերում է բռնի անհետացման դեպքերը ըստ էության վերհանելուն և համապատասխան տեղեկատվություն տրամադրելուն, սա էլ ըստ էության ուղված ադրբեջանական կողմին, և ընդհանուր առմամբ եթե փորձենք համադրենք այս հայտարարությունը այլ հայտարարությունները, պետք է նշեմ, որ այն պարզապես աչքի ենք դնում համապարփակությամբ, բայց ընդհանուր առմամբ այն
ըստ էության փոխանցում է Միսկի խմբի համանախագահ երկրի դիրքորոշումը եւ քաղաքականության այս հարցի վերաբերյալ։ Եվ չափազանց կարևոր է, որ հենց Միսկի խմբի անդամ երկրներն են խոսում նրա մասին, որ անհրաժեշտ է ակտիվացնել հենց Միսկի խմբի համանախագահության շրջանակներում մանակությունը, որովհետեւ գիտեք Ադրբեջանի մոտեցումը ինչպիսին է։ Շատ տարբեր հարթակներում փորձ է կատարում խոսել նրա մասին, որ այլևս Լեռնային Ղարաբաղի հակամարտություն չկա, հակամարտությունը ավարտված է, եւ հետեւաբար եթե չկա հակամարտություն, պետք չէ նաեւ որոնել դրա լուծման ուղիները, ոչ, իրավիճակը դիամետրալ հակառակ է, եւ այդ հակառակ իրավիճակը վկայում է նրա մասին, որ քանի դեռ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը եւ նրա անվտանգային հարցերը կարգավորված չեն, չի կարելի խոսել Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման մասին, եւ աշխատանքները պետք է շարունակվեն։ Ինչպես պետք է շարունակվեն այդ աշխատանքները։ Գիտեք, միջազգային հանրությունը Եվրոպայում անվտանգության եւ համագործակցության կազմակերպության շրջանակներում դեռ 90-ական թվականների սկզբից անդրել է իր համար ձևաչափը, դա Մինսկի խումբն է, կամ Մինսկում հրավերվելի կոնֆերանսն, որտեղ պետք է քննարկվեր Լեռնային Ղարաբաղի հարցը։ Այդ Մինսկի խմբի այդ բանակցային ֆորմատի հիման վրա ձևավորվել է Մինսկի խմբի համանախագահությունը, որը բաղկացած է երեք երկրներից՝ հա Ռուսաստան, Միացյալ Նահանգներ եւ Ֆրանսիա, եւ սա միակ ըստ էության ֆորմատն է, որը առ այսօր ըստ էության ունեցել է միջազգային մանդատ ակտիվ մասնակցելու հակամարտության հանգուցալուծման ուղիներ փնտրելուն։ Մենք լսում ենք նաև այլ ֆորմատների մասին, որոնք տարբեր առաջարկներ են ունեցում տարբեր ֆորմատների վերաբերյալ, բայց Միսկի խումբը որպես այդպիսին կա եւ նրա հանձնարարությունը շարունակում է մնալ։ Հենց ստեյցան Միսկի խումբը ձևավորվել է հենց այս հակամարտության խաղաղ կարգավորման ուղիներ փնտրելու համար։ Միջազգային խաղացողների ինտենսիվ աշխատանքը, նաև նմանատիպ հայտարարությունները, այս սրանց խորացումը կարող է տանել նրան, որ ի վերջո Բաքվին ագրեսոր ճանաչեն։ Գիտեք, ով է ճանաչում ագրեսոր, սա է խնդիրը, որովհետև թեև միջազգային իրավունքը որոշակի հա հուշումներ ունես տալիս է, թե որ դեպքերում որ արարքը կարող է դիտարկել որպես ագրեսիա, խոսքը մասնավորապես վերաբերում է Միացյալ Ազգերի կազմակերպության 1984 թվականի համապատասխան բանաձևի մասին, խոսքը վերաբերում է միջազգային քրեական դատարանի կառավարության մեջ ամրագրված ագրեսիայի հասկացությանը եւ այլն, բայց ագրեսորի կարգավիճակը ըստ էության անուղղակիորեն ստանում է պետությունը, որի նկատմամբ անուղղակի եմ ես ասում, որովհետև մասնագիտական չեմ կարող խոսել, մասնագիտական շատ բառ կլինի, ըստ էության նման իրավիճակ է տեղի ունենում, երբ որ Միավորած Ազգերի կազմակերպության անվտանգության խորհուրդը որոշում է կայացնում ինչ որ գործողություններ ծավալել ՄԱԿ-ի կանոնադրության 7-րդ գլխի հիման վրա։ Ինչ վերաբերում է այս հայտարարություններին, գիտեք, ես մի քանի անգամ տարբեր հարցազրույցներում առադարձել եմ դրանց կարևորությանը եւ անկարևորությանը միաժամանակ, որովհետեւ գիտեք, դրանք կաթիլային էֆեկտ ունեն։ Այսինքն, գուցե ինչ որ հայտարարություն արդյունավետ չէ, գուցե երկրորդ հայտարարությունը արդյունավետ չէ կամ առադառնում այս կամ այն հարցին, երրորդ արձագանքը էլ արդյունավետ չի կամ չի ծածկում բոլոր այն հարցերը, որոնք պետք է քննարկվեն, բայց արդյունքում այդ կաթիլ հավաքվելը ձևավորում է որոշակի զանգված, որի արդյունքում քանական փոփոխությունները հանգեցնում որակական փոփոխությունների։ Եվ այս տեսանկյունից եւ հայկական դիվանագիտությունը եւ մեր գործընկերները եւ այն կազմակերպությունները, որում Հայաստանի Հանրապետություն ներկայացված է, պետք է չափազանց ակտիվ լինեն, որպեսզի հնարավորինս մեծ քանակի այդ կարգի փաստաթղթեր կարողանան ձեռք բերել, այդ կարգի հայտարարություններ կարողանան ձեռք բերել, որտեղ ի վերջո այս հայտարարությունների ամբողջականության մեջ են որոշում այս կամ այն հարցերը, ձևավորում է միջազգային հանրության մտածումը այս կամ այն հարցի վերաբերյալ։ Եվ մենք այստեղ պետք է պարզապես բավականին հստակ լինենք մեր
դիրքորոշման մեջ եւ մեր դիրքորոշումը պետք է հանգի հետեւյալ լինի, որ գիտեք, ի վերջո մենք գործում ենք շարունակաբար ժողովրդների ինքնորոշման իրավունքի իրացման հետ, մենք գործում ենք ըստ էության իրավիճակի հետ, երբ Արցախի ժողովրդի անվտանգության հարցերը պետք է միանշանակ ապահովեն, եւ այդ ապահովումը պետք է լինի այնպիսին, որպեսզի իրական երաշխիքներ ունեն այդ անվտանգության։ Մենք պետք է առաջնորդվենք նրանով, որ պատերազմը եւ ըստ էության միջազգային վեճերը ոչ խաղաղ լուծել, ու միջոցներով լուծելու որևիցե տարբերակ դիտարկումը եւ դիտարկվել է որպես միավորած ազգերի կառավարության համապատասխան դրույթների, մասնավորապես ուժի եւ ուժի սպառնալիքի կիրառման սկզբունքի խախտում, եւ այս ճանապարհով պետք է շարունակաբար գնանք առաջ, եւ միա նշանակ եւ միաժամանակ մենք պետք է շարունակական գործունեություն իրականացնենք ուղղված ադրբեջանի կողմից սանձազերծված այս 44 օրյա ագրեսիայի ընթացքում տեղ ունեցած միջազգային հանցագործությունների, որովհետեւ միջազգային հանցագործությունների մեջ պետք է մտնեն եւ պատերազմական հանցագործությունները եւ մարդկանության դեմ ուղղված հանցագործությունները, դրանք պետք է հետաքննվեն, դրանք պետք է բացահայտվեն եւ դրանց համար պատասխանատու անձին պետք է ենթարկվեն պատասխանատվության։ Սա մեր ցանկությունը չի կամ իմ ցանկությունը չի, սա այն է, ինչը պահանջում միջազգային իրավունքը։ Մենք առաջնորդում ենք բացարձակապես այն գործիքակազմով, որը նախատեսված է միավորած ազգերի կազմակերպության կանոնադրության եւ այլ միջազգային փաստաթղթերի մեջ։ Այսինքն Բաքվին պատասխանատվության ենթարկելու համար միջազգային իրավական գործընթացները որքանով են օգնում մեր դիվանագիտությանը, արտաքին քաղաքական գերատեսչությանը, մեր դիվանագետներին։ Գիտեք, երկու մոտեցում կա, այս մոտեցումը նոր չի, այս մոտեցումը երևի թե 90-ական թվականներից սկսած այս մոտեցումը ակտիվ է եղել, այդ երկու մոտեցումները։ Մոտեցում առաջին, որ գիտեք, իրավական միջոցներով հնարավոր է հասնել հաջողության, եւ պետք չի միայն ապավինել դիվանագիտական բանակցությունների եւ դիվանագիտական գործունեությունների վրա։ Երկրորդ մոտեցումը եղել է, սա այս մոտեցումը առավելապես կիսել են միջազգային իրավունքի մասնագետները եւ նրանք, ովքեր իրավական արդարադատության կողմնակիցներն են եղել։ Կա նաև այլ մոտեցում, որտեղ ասվում է, որ գիտեք, չէ, դիվանագիտական ճանապարհով պետք է գնանք առաջ եւ իրավական միջոցները պարզապես պետք է օժանդակեն դիվանագիտական համապատասխան հաղթանակներին, այսինքն դիվանագիտական ընդդեմ իրավականի, եթե կարելի է, կամ իրավական ընդդեմ դիվանագիտական, այս երկու մոտեցումներն են։ Ասեմ ձեզ, որ այս երկու մոտեցումներն էլ իրենց մեջ եւ ճիշտ եւ սխալ կողմեր ունեն, որովհետեւ եթե փորձես կատարում շատ կոշտ իրավական ճանապարհով գնաս, դու խնդիրներ ես ունենում, որովհետեւ շատ դեպքերում քեզ անհրաժեշտ է ճկուն լուծում, եւ այդ ճկուն լուծումը կարող է ապահովել հնարավոր ապահովել դիվանագիտական համապատասխան պայմանավորվածությունների միջոցով։ Մյուս կողմից դեք դիվանագիտությունը առանց իրավական այդ կռվաների օգտագործման շատ դեպքերում վերածվում է բարի արտահայտությունների, որից ազդեցություն կարող է չունենալ։ Լուծումը միանշանակ հետևյալն է. ճիշտ բալանս այս դիվանագիտական եւ իրավական քաղաքականության միջով։ Այսինքն նախ պետք է միանշանակ չդիտարկել դիվանագիտական եւ իրավականը որպես իրարամերժ գործիքներ կամ իրարամերժ գործիքակազմ։ Նրանք պետք է համադրվեն, եւ համադրման մեջ նրանք շատ դեպքերում պետք է ճիշտ բալանս ապահովի դիվանագիտական եւ իրավական գործիքների միջով։ Դիվանագիտական գործիքները ավելի ճկուն են, ավելի մեծ հնարավորություններ են տալիս, բայց դրանց պարտադիրության տեսանկյունից պարտադիրության աստիճանը շատ ավելի ցածր է, քան իրավականը։ Իրավականը իր հերթին ունի այլ խնդիր, իրավական լուծումները կոշտ են, եւ կոշտ լուծումները նաեւ ենթադրում են, որ գիտեք, դու կամ հաղթում ես, կամ պարտվում ես, կամ այս կողմ, կամ այն կողմ։ Դրա համար այս երկու գործիքակազմերի սիներգետիկ օգտագործումը լավագույն լուծումը կլինի, որպեսզի մենք կարողանանք հաջողությունների հասնենք։ Թե միջազգային իրավականություններում, ընդհանրապես այսպես անվանեմ, թե դիվանագիտական ասպարեզում, Հագայում եւ Միեդում հայցեր ունենք ընդդեմ Ադրբեջանի, հնարավոր է հայց լինի նաեւ Թուրքիայի դեմ, որովհետև մեր կապարանոց ճշմարտությունը, որ 44 օրյա պատերազմի ժամանակ Թուրքիան բացահայտ աջակցություն ցուցաբերեց եղբայրական Ադրբեջանին։
Գիտեք, իհարկե ես կնախընտրեի որպես իրավաբան եւ որպես միջազգային իրավունքի հետ որոշակի առնչություն ունեցող անձ, կնախընտրեի որ ՄԱԿ-ի միջազգային դատարանը ունենար պարտադիր իրավազորություն բոլոր հարցերի նկատմամբ եւ պարզապես պետությունները բոլոր այնց հետաքրքրող հարցերով դիմեին միավորված ազգերի կազմակերպության դատարան։ Բայց իրավիճակը այլ է եւ ՄԱԿ-ի միջազգային դատարան, ՀԱԳ-ում գտնվող դատարան կարող է դիմել միայն այն դեպքում, երբ կա կողմերի համաձայնությունը, որը արտասոլված է կամ առանձին գործով, կամ այդ համաձայնությունը տրվել է օրինակ ինչ-որ միջազգային պայմանագրի շրջանակներում։ Հիմա եւ Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանի Հանրապետությունը մասնակցում են ռասայական խտրականության բոլոր ձևերի վերացման համասին կոնվենցիային, անգլերեն հապաղումը CERT-ն է, եւ այդ CERT-ի շրջանակներում ոչ Հայաստանը, ոչ Ադրբեջանը վերապահում չէին կատարել, չընդունելով դատարանի պարտադիր իրավազորությունը այդ կոնվենցիայի կատարման, կիրառման, դրա խախտման դեպքերի առնչությամբ։ Եվ դա հաշվի առնելով Ադրբեջանում առկա ռասիստական, հա, վերաբերմունքը, հայերի նկատմամբ հայացած վերաբերմունքը, բոլոր նախադրյալները ստեղծեց, որպեսզի մենք կարողանանք միավորված ազգերի կազմակերպությունում ծավալենք այս գործընթացը, իրավական գործընթացը։ Թեև անկեղծ պետք է ասեմ, այստեղ ես պետք է միջի առաջ ես փորձեցի պաշտպանել ավելի շատ դիվանագետներին, ասելով իրավական լուծումները բավականին կոշտն են, այստեղ պետք է պաշտպանեմ իրավաբանները, որտեղ խոսակցությունները եւ քննարկումները եւ առաջարկները դիմել միավորած ազգերի կազմակերպության միջազգային դատարան, մասնավորապես ռասայական խտրականության բոլոր ձևերի վերահսկման մասին կոնվենցիայի հիման վրա առաջարկվել էին 10-12 ուղղությամբ 15 տարի առաջ, այսինքն այս գործընթացը կարելի է շատ ավելի վաղ սկսել, որովհետեւ մենք ունեինք դրվագներ, հա, հայազացության տարատեսակ դրսևորումներ Ադրբեջանում։ Այսինքն միեդում քննարկող հարցերը վերաբերվում են գերազանցապես բացառապես եվրոպական կոնվենցիայի խախտումներին եւ նրանք գերազանցապես վերաբերում են պատերազմի ակտիվ շրջանին։ Ինչ վերաբերում է ՀԱԳ-ում տեղի ունեցած գործընթացին, այն վերաբերում է ընդհանրապես հայացեցության դեպքերը վերացնելուն, թե պատերազմից առաջ, թե պատերազմից հետո, ոլորտները մի փոքր այլ են եւ դատարաների իրավազորությունները մի փոքր այլ են։ Գիտեք, մենք ամենավերջերս ես հյուրընկալել եմ Հայաստանում հայտնի մի իրավաբան, միջազգային ագետի, որը զբաղվում է մարդու իրավունքների եվրոպական դատարանով, այստեղ էլ մենք ընդհանուր մի հատ խնդիր ունենք, որովհետև շատ դեպքերում պատերազմական իրադարձություններում տեղի ունեցած հարցերը մարդու իրավունքների եվրոպական դատարանում քննվելիս դրանք քննվում են բացառապես կոնվենցիոն, այսինքն կոնվենցիայի մեջ ամրագրված իրավունքների կոնտեքստում։ Դրանք չեն քննարկվում կամ չեն քննվում միջազգային մարդասիրական իրավունքի կոնտեքստում, բայց միջազգային մարդասիրական իրավունքի խախտումների վերահանման համար չկա որևիցե առանձին կառույց, որը կզբաղվեր այդ հարցերով եվրոպական մակարդակով։ Կա անշուշտ միջազգային քրեական դատարանը, որի իրավազորությունը ընդգրկում է նաև ռազմական անցագործությունները, միջազգային մարդասիրական իրավունքի ուշ խախտումները, բայց թե դատարանի վերջի շրջանի իրավական, այսպես ասեմ, ձևակերպումները եւ դատական պրակտիկան եւ պետությունների վերաբերմունքը դատարանի նկատմամբ մի փոքր թուլացել են վերջինիս դիրքերը։ Թեև եթե լրիվ կրկին իրավական լեզվով խոսենք, ապա պատերազմական հանցագործությունների վերհանման եւ դրանց համար քրեական պատասխանատվության նախատեսելու տեսանկյունից կարևոր նշանակություն ունի պետության կամքը նախև առաջ, եւ երկրորդը միջազգային քրեական դատարանը կամ համանման ազգերի միջոցով մասնակցված ազգերի միջոցով դրանց վերհանումը։ Ինչևէ, մենք ունենք այնինչ որ ունենք, եւ ասեմ ձեզ, որ կրկին քննադատվելու է միջազգային իրավունքը, բայց ասեմ, որ այս ինստիտուտները, որի մասին մենք խոսում ենք, թեև բավական երկար ժամանակ է, որ ձևավորված են, եւ ՄԱԿ-ի միջազգային դատարանը, որի իրավանախորդը դեռևս ազգերի լիգայի, նա անպատասխան դատական ակցիաներ, եւ մարդու իրավունքների եվրոպական դատարանը եւ միջազգային քրեական դատարանը, նրանք թեև բավական երկար ժամանակ են առաջ են ստեղծվել, ու հարաբերական նոր է 2001-ից է գործում միջազգային քրեական դատարանը, բայց այդուհանդերձ
իրենք նոր են միս վարում ստանում միջազգային մարդասիրական իրավունքի պատերազմական այս հանցագործությունների վերահանման եւ դրանց համար պատասխանատվության նախատեսման առումով, որովհետեւ դատական պրակտիկան ավելի ընդլայնվում, որովհետեւ ցավոք դեպքերն են շատանում եւ մենք ստանում ենք նորանոր ինչ որ լուծումներ, իրավական ձևակերպումներ, որոնք կամ օգնում են, կամ դեպքերն որ խանգարում են այս կամ այն խնդրի կարգավորմանը։ Պարոն Վարդանյան, շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցում էի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր ազգային ժողովի պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Վլադիմիր Վարդանյանի հետ։ Առողջ ու խաղաղ ապրեք, կհանդիպենք առայժմ։